Հովիկը Ազարյան Շնորհակալություն ես եմ անդրադառնալ պարոն Սուքեսյանի հարցադրմանը մի պահ անդրադառնամ պարոն Սուքեսյան որտեղ իսկապես դա շատ սարսափելի իրավիճակ է ասենք եթե տեսականորեն ենթադրենք որ շահում չկա ապա այդ բոլոր դեպքերում այդ 400 միլիարդը գնում եւ տեղավորվում է այդտեղ մի տեսակ անհավատալու թիվ է դա Եթե դա այդպես է, ուրեմն մենք շատ սարսափելի վիճակում ենք գտնվում, իսկապես։ Ես կխնդրեի մեկ անգամ հաստատեք, որ մոտավորապես այդ թիվն է, կամ էլ հետագայում, եթե ժամանակ գտնեք, ճշտեք համապատասխան ինստիտուտներին, որովհետև շատ վտանգավոր տենդենս է։ Բայց հարցս ճշգրտելու համար, պարոն Պողոսյան, այդ որ դուք ասում եք յուրաքանչյուր 100 միլիարդի համար, թե աշխանի համար ասացիք, լրացուցիչ, բոլոր դեպքերում այն 600 միլիոնը տարեկան մնում է, չէ՞, դա չփոխվում։ Շնորհակալ եմ պարոն Աղազարյան հարցերի համար, հաստատում եմ թվերի հրապարակումը, դրանք ստուգված են և կազմակերպիչների կողմից ներկայացված հաշվետվություններով և նաև պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվական համակարգով և նաև իրենց հետ շփումներով, բայց նաև այստեղ եթեներ շատ կարևոր նաև ձեր հարցադրման մեջ, եթե մի պահ պատկերացնենք, որ շահումներ չկան, բայց իրականում կան շահումներ, այսինքն տարբեր գնահատականներ կան, բայց մի փոքր մասն է, որ կազմակերպիչների շահումն է ըստ էության շահույթը իրենց ծախսերը նվազեցնելուց հետո, բայց այդուհանդերձ սա չի նշմացնում խնդրի կարևորությունը և դրա լուծման ուղղությամբ մեր ձեռնարկած գործողությունների կարևորությունը։ Սա հարցադրման հետ կապված, ինչ վերաբերում է երկրորդ մասին, այո, ձեր նկատառումը ճիշտ է, լիցենզավորման համար նախատեսված պետական տուրքը տարեկան 600 միլիոն դրամի չափով պահպանվում է, չի նվազեցվում, և այս փոփոխությունով առաջարկվող լրացուցիչ պետական տուրքը ի լրումն գործող պետական տուրքի է։